Կան կտավներ, որոնք մեզ են նայում դարերից և դեռ նայելու են դարերով։ Կան լուսանկարներ, որոնք մեզ չեն նայում, բայց աշխարհին են ստիպում նայել իրենց։ Նայել ու հասկանալ, որ 21-րդ դարում արյան ու փոշու մեջ հայտնված հնգամի ամանուկը կարող է նստել լուռ առանց լացի։ Նայել ու հասկանալ լռության մեջ թաքնված ուղերձը։ Ալեպի օդային գրոհների արդյունքում քանդված շենքի փլատակներից Օմրան Դակնիշին փրկարարները դուրս են բերել 3 դիակ դուրս բերելուց հետո։ Ողջ են նաև այս տղայի ընտանիքի բոլոր անդամները, սակայն աչքերում մեռած է մանկական երջանկությունը, քանի որ նա ծնվել է Սիրիայի քաղաքացիական պատերազմի հետ միաժամանակ ու խաղաղության մասին պատկերացում անգամ չունի։ Սակայն ունի արդյոք աշխարհը պատկերացում Սիրիայում տիրող իրավիճակի մասին։ Այդպես չեն կարծում սիրիացիները։ Այս դժոխքը պատկերացնել կարելի է միայն այս դժոխքի մեջ հայտնվելու դեպքում, ասում են նրանք։ Ահա Ալեպում մնացած փոքրատիվ բժիշկների բացնամակը, որով նրանք հորդորում են աշխարհին հասկանալ. «Մենք չունենք ձեր արցունքների և խղճահարության, նույնիսկ ոչ էլ մեզ համար ձեր աղոթքների կարիքը», գրում են նրանք և ավելացնում. «Մեզ միայն հարկավոր է գործողության դիմելու ձեր կամքը»։ Սիրիայի հարցերով Մակի հատուկ բանագնաց Ստաֆան դե Միստուրան 5-7 օրը դադարեցրեց հանդիպումներից մեկը։ Սիրիայում շրջափակման մեջ գտնվող բնակավայրեր օգնություն առաքելու գործում ցուցաբերվող դանդաղկոտությունը պատճառաբանելով։ Նա նորից կրկնեց Ալեպում մարտերը 48 ժամով դադարեցնելու իր կոչը։ Սակայն Սիրիայում իրավիճակը շատ հեռու է կարգավորվելու հնարավորությունից։ Իրավիճակ, ինչի մասին մի քանի ամիս առաջ հայտնել էր մի այլ մանուկ, որի մարմինը ալիքները դուրս էին բերել Թուրքիայի ափերից։ Այլան Քուրդին և Օմրան Դակնիշը այսուհետ խորհրդանիշ են իրենց տառապող հայրենիքից։ Տարբերությունը մեկն է. Այլանը մեռած էր, Օմրանը ողջ։ Էլ ինչ լուսանկար, որը չպիտի կարողանա արթնացնել հույզեր, որը չպիտի կարողանա կրել ուղերձ իր մեջ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։